Հիմա դրա համար պետք է լինի Նեմեսիս, այո, պետք է լինի Նեմեսիս, բայց այս անգամ պետք է մտածել նրա մասին, որ այդ Նեմեսիսը չսահմանափակվի, ասենք, մի քանի կոնկրետ թիրախների ոչնչացմամբ։ Դու չպետք է միայն մեղմ ասած արդարադատություն իրականացնես։ Դու պետք է արդարությունը վերականգնես։ Ժողովրդի համար, ինչքանով որ դա հնարավոր է։ Այո, այո, զոհերի վերադարձ։ Օրինակ վերադարձ։ Դա նշանակում է, այո, տվյալ դեպքում վերադարձ Արցախ, դա նշանակում է իրավունքների վերականգնում, դա նշանակում է ինքնորոշման իրավունքի վերականգնում արցախահայերի եւ դա նշանակում է նրանց արժանապատիվ կյանք։ Հիմա ինչ որ ես ասում եմ այս պահին, այս պահին կարող է թվա անիրական բացարձակ, բայց խնդիրը հետեւյալն է. դու քանի քո իրավունքից չես հրաժարվել, ամեն ինչն էլ իրական է։ Դա դառնում է անիրական, երբ որ դու հրաժարվում ես քո իրավունքից, գալիս ես ազգային ժողովի ամբիոնից, օրինակ ասում ես, ես ինչ եք խոսում, էլ այնտեղ հայ չի ապրում։